Հիմա կարդում եմ Ռաֆայել Արոնովի ֆանտաստիկ պրոֆեսորի աշխատանքը, փորձեմ հայերեն ասել, երևի ֆիզիկական իրականությունը եւ ճանաչողությունը։ Մի հրաշալի աշխատանք, որը ֆիզիկայի եւ փիլիսոփայության համադրությունն է, որը փոխում է մեր ամբողջ պատկերացումները ժամանակի եւ տարածության վերաբերյալ, որի հիմքում ընկած է չոր նաեւ գիտական մոտեցումը։ Դրան գումարած նաեւ բնականաբար արդեն փիլիսոփայական ֆանտաստիկ աշխատանք ուղղակի։ Ամենաառանցքային բանը, որ սովորել եմ, դա նաև որ մեր իրականությունը չափազանց ճկուն է եւ հնարավոր է փոխել ամեն ինչ, եւ ամեն ինչ իրականում շատ հարաբերական է, եւ ժամանակի, եւ տարածության մասին պատկերացումները, բայց կախված մեր գիտակցությունից, կախված մեր վարքից հնարավոր է ճկել եւ փոխել ամեն ինչ, ժամանակը, տարածությունը եւ անգամ ամենաանհնարինը դարձնել իրականություն։